Gürgen Arsenyan, Kontrem Farmers. Ուրախ կալիցան։ Դեք ինչ գալիցան, երբ որ ներկայացնում են ձեր մասնագիտական գործունեությունը, ես իմացա ու ենթադրեցի, որ երկար տարիներ զբաղվում եք այս խնդրով եւ բավական խոր մասնագիտացում ունեք։ Կոռուպցիան որպես այդպեսին, դա սոցիալական համաճարակ է հասարակության համար։ Մենք հիմա առողջապահական լուրջ խնդիր ունենք COVID-ի համաճարակի դեմ պայքարելու, մենք գործիքներ ենք կիրառում, որպեսզի կարողանանք կանգնեցնել COVID-ի համաճարակը։ Նմանատիպ համաճարակը կոռուպցիա է, որ ինքը որոշակի ծավալներից արդեն դուրս է գալի, որտեղ չկա երկիր, որտեղ ինչ-որ չափի կոռուպցիա չլինի, էլի, ինչքան ուզես պայքարի, ինչ-որ մի բան կմնա, էլի, հետևանքները։ Որպես մասնագետ, որը որ երկար տարիներ զբաղվել է կոռուպցիայի կանխարգելման եւ պայքարի ուսումնասիրությամբ, չեք գտնում, որ կոռուպցիայի դեմ պայքարի լավագույն գործիքակազմը դա հասարակության երիտասարդ սերնդի դաստիարակությունն է, որից մենք պետք է սկսենք երևի դպրոցից կրթելու դաստիարակելու պարագայում, որով հնարավոր կդարձնենք նմանատիպ երևույթի հետագայում սոցիալական լայնածավալ մասշտաբ չունենալ, այսինքն հնարավորություն կունենանք լավագույն գործիքակազմով պայքարել դրա դեմ, ինչը կոչվում է տարածված կոռուպցիա, որովհետև կոռուպցիան ինքը նաև ժանտախտային բնույթ ունի, եթե հանկարծ օրինակ իշխանության եկա մի ինչ-որ թիմ, որը որ այդ նպատակները ունի, ինքը կարող է սոցիալական դիտանը արագ տարածի, դրա համար հասարակական ներքին զսպելու գործիքակազմը պետք է, ոչ թե միայն ինստիտուցիոնալ, իսկ հասարակությունը պետք է դա չընդունի, հասարակությունը պետք է պայքարի, եւ այդ պայքարի լավագույն ասպես ասեմ, հա, ամրոցը դա մանկապարտեզ, դպրոց եւ կրթական համապատասխան հաստատություն։ Ամբողջությամբ համաձայն եմ, պարոն Արսենյան, ես ելույթում ցել նշեցի, որ երկարաժամկետ ծրագիրը պետք է լինի հանրության մտածելակերպի փոփոխությունը, որովհետև ինչքան էլ լինի քաղաքական կամք, ինչքան էլ լինեն կայացած ինստիտուտներ, քանի կան մարդիկ, ովքեր պատրաստ են միշտ որոշ հարցեր լուծելու համար գնալ կոռուպցիոն դրսևորումների, կոռուպցիան մեզանում միշտ ապրելու է։ Դրա համար մենք կրթական ծրագրեր պետք է իրականացնի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, բայց չեմ ուզում այս դերը միայն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին վերապահել։ Հակակոռուպցիոն ռազմավարությունը, երբ ընդունվեց 2019 թվականին, հիմնական միջոցառումներից մեկը հենց կրթական ծրագրերին էր վերաբերում, և մենք նախատեսել ենք, որ դպրոցներում պետք է արդեն հակակոռուպցիոն առարկաներ դասավանդվեն, բուհերում, որոշ բուհերում իրականացվում են, որոշներում հետագայում կիրականացվեն ռազմավարական միջոցառումների համատեքստում, բայց դպրոցներում դրանց իրականացումը ինչու՞ չէ, արդեն դպրոցներից հետո քայլ առաջ անենք եւ մանկապարտեզում ավելի մանկական ձևով մատուցենք երեխաներին կոռուպցիայի դեմ պայքարի հիմունքները, կարծում եմ դա այն է, ինչին մենք պետք է ձգտենք ու հասնենք։ Շնորհակալություն, արձագանք ամենցիք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը ու մեր բոլոր ուշադրությունը հրավիրեմ նրա վրա, ոչ միայն պետք է դասավանդենք, մենք պետք է դաստիարակենք, հասկանում եք, դաստիարակության առկայությունը, այդ գիտելիքները վերածում է նյութի, որը որ հետագայում հասարակության համար դրական հետևանքներ է տալի։ Դաստիարակության բացակայությունը ընդհանրապես գիտելիքը վերածում է գիտելիքի, որովհետև գիտեք, ասենք, շատ ավելի վտանգավոր, ասենք, կրթված սրիկան, ասենք, հայտնի արտահայտությունը կա, էլի։ Մենք պետք է դաստիարակենք մարդկանց, մենք պետք է մարդկանց մեր երեխաներին դարձնենք պարկեշտ և օրինապահ, այսինքն այդ ժամանակ մարդիկ հասկանան, որ իրանք պետք է աշխատեն, որ իրանք պետք է իրանց աշխատանքի արդյունքները վայելեն, մարդիկ պետք է բարձրացնեն իրենց մասնագիտական հմտությունները և ոչ թե զբաղվեն, ասենք, իրանց իշխանությունը կոնվերտացնելով ինչ-որ միջոցներ։ Շնորհակալություն։ Այո, այդ առումով կարծում եմ, օրինապաշտ դարձնելու համար պետք է ինքներս լինենք օրինապաշտ, որպեսզի այն անձինք, ովքեր որ հասարակությունում օրինակ են ծառայում անձանց համար, այնքան բարևարք վարքագիծ դրսևորեն, որ ցանկացած քաղաքացի տեսնի, որ եթե այս պաշտոնյաները իրենք ևս հարգում են օրենքը և զերծ են մնում կորցուն դրսևորումներից և իրենց ամբողջ վարքագիծը միտված է բարևարքությանը և բարեխղճությանը, այդ առումով արդեն քաղաքացին ինքը կհասկանա իր ընտանիքում, որ գուցե ես էլ պետք է փոխեմ իմ վարքագիծը և ես ինքս պետք է սկսեմ իմ երեխայից, ուստի այդ հասարակություն մերժում է կոռուպցիան, ես ևս պետք է այն մերժեմ։